Բարձրացնել պրոֆեսիոնալիզմը, հաղթել միջազգային մրցույթներում։ Պարերի և սպորտային պարերի համահայկական խորհրդի նպատակն է։ Իսկ նման մրցույթներ անցկացնելու իրավունք վաստակել են։ Ունենք 120 հայ տարբեր երկրներից, պարտադիր պայման այդ խաղերի նրան մեջ է կայանում, որ պետք է անպայման ներկա լինեն 7 երկիր պետություններ և 11 քաղաք։ Այդ ամենը մենք ապահովել ենք։ Փարաքարը վերջերս տարվա լավագույն մշակութային համայնք կոչվելու պատվին է արժանացել։ Պարերի այս բաց առաջնությունում ևս վարկանիշը բարձր պահեց։ Այս անգամ տեղի արվեստի դպրոցի ուժերով։ Կրթօջախի սաները Ուկրաինայից երկրորդ մրցանակով են վերադարձել։ Սպորտային պարերի բաց առաջնությունը այստեղ ավանդույթ կդառնա։ Իմուքո չենք արել, անկեղծ, ժյուրին էլ էր լավ այսօրվա, որովհետև արհեստավարժների ֆեդերացիան էր։ Պարերի և սպորտային պարերի ֆեդերացիան հետ մենք համաձայնության եկանք արվեստի դպրոցի հետ միասին, որպեսզի այդ մրցույթը անցկացնենք Փարաքարի մշակույթի տանը։ Մրցույթի հաղթողները հունիսի 27-ին մասնակցելու են սպորտային պարերի Իտալիայի բաց առաջնությանը։ Կարինե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Ժամը լրատվական, Արմավիր։